Ռուսաց լեզվի ակադեմիայի բարձրագույն պարգևը Բեթլեհեմյան ոսկե աստղշականշանը հաստատվել է Քրիստոսի ծննդյան 2000-երորդ հոբելյանական տարում։ Առաջինն այն շնորվել է Մոսկվայի և համայն Ռուսիո երջանկահիշատակ պատրիարք Ալեքսի II-ին։ Ռուսաց լեզվի ակադեմիան գրողների և մշակույթի գործիչների ստեղծագործական միություն է, որի առաքելությունը տարբեր ստեղծագործական ուժերի և կառույցների հետ համագործակցությամբ ռուս գրական լեզվի և ժամանակակից ռուս հասարակության հոգևոր բարոյական արժեքների պաշտպանությունն է։ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը 4-րդ հովվապետն է, որին հանձնվում է Բեթլեհեմյան աստղը։ Շքանշանի հանձնման պաշտոնական արարողությունը տեղի ունեցավ Մոսկվայում, Ռուսաստանի և Նորնախիջևանի հայոց թեմի առաջնորդարանում։ Ներկային ռուս ճանաչված գրողներ, հայ առաքելական եկեղեցու գերագույն հոգևոր խորհրդի անդամներ, թեմի հոգևորականներ։ Ակադեմիայի նախագահ Յուրի Բելյաևը պատմեց, որ ժամանակին Ալեքսի II-ն է տվել հաջորդ երկու թեկնածուների՝ Սերբ ուղղափառ եկեղեցու պատրիարքի և ամենայն հայոց հայրապետի անունները։ Կատարելով հոգելույս պատրիարքի կամքը, ակադեմիայի նախագահը Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսին փոխանցեց դեռևս 2013 թվականին Բեթլեհեմի աստղ ազգային բարեգործական հիմնադրամի մասնակցությամբ և ռուս կայսերական տան աջակցությամբ նրան շնորված Բեթլեհեմյան ոսկե աստղ շքանշանը և վկայականը։ Մեզ համար առանձնակի նշանակություն և խորհուրդ ունի այս շքանշանը, օրհնության խոսքում ասաց Գարեգին II-ը։ Քանի որ այն թելադրված է մեր երջանկահիշատակ սիրեցյալի եղբայր Ալեքսի II-ի կողմից, ում հետ բազում թանկ ու ջերմ հիշողություններ ունենք, և բարեհիշատակ պատրիարքի շնորհիվ այդ ջերմությունն առանձնակի կերպով արտահայտվեց նաև երկու եկեղեցիների կյանքում։ Մեծապես զգացված ենք այս պարգևի համար։ Բեթլեհեմյան աստղը լուսավորել է մարդկության թրկությանը, և այդ ճանապարհով քայլել են մեր ժողովուրդներ, ինչպես հայ, այնպես էլ ռուս հավատակից ժողովուրդներ։ Այդ ճանապարհը եղբայրացրել են մեզ, մենք եղբայրաբար կիսել ենք և ուրախությունը մեր հաջողության ձեռքբերումների և ցավը, տրտմությունը այն ողբերգությունների և կորուստների, որ ունեցել են մեր ժողովուրդ։ Նորին սրբությունը վերհիշելով պատրիարքի հետ ունեցած իր հանդիպումները և Մոսկվայում ու Սանկտ Պետերբուրգում համատեղ կատարած հոգևոր արարողությունները, ընդգծեց, որ ձևավորված այդ սերտ կապերը և գործակցությունը այսօր էլ շարունակվում են Կիրիլ առաջին պատրիարքի հետ։ Ամենայն հայոց կաթողիկոսը նաև հատկանշական նկատեց, որ պարգևի հանձնման արարողությունը տեղի է ունենում Ռուսաստանում հայոց թեմի հաստատման 300-ամյակի տարում։ Գարեգին II հայրապետը մաղթեց, որ Աստծո օրհնության ներքո էլ ավելի զորանան հայ և ռուս հավատակից ժողովուրդների դարավոր կապերը և եղբայրական ոգին, նոր իրագործումներով բարեզարդվի երկու երկրների համագործակցությունը։Ամենայն հայոց կաթողիկոսի բարձր նախագահությամբ Գևորգյան հոգևոր ճեմարանում կազմակերպվել էր մեծ արմանի երեկո։ Ճեմարանականները հրաժեշտ էին տալիս վաստակաշատ դասախոս պատմական աստվածաբանության ամբիոնի վարիչ Ավետիս Քալաշյանին։ Ավետիս Քալաշյանը փիլիսոփայական գիտությունների թեկնածու է, դասավանդել է Երևանի պետական համալսարանի աստվածաբանության ֆակուլտետում, Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոցում և Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Վեհապար հայրապետն իր սրբատար կոնդակում բարձր է գնահատել Քալաշյանի դրսևորած որդիական սերն ու անկեղծ նվիրումը մեր սուրբ եկեղեցու և մայրաթոր Սուրբ Էջմիածնի հանդեպ։ Ավետիս Քալաշյանին շնորհվեց հայ եկեղեցու Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ պատվո բարձր շքանշան։
ստանալ իր շրջանը ամփոփել ու դերացնել։ Դուք հնարավոր է ստատության մեջ, դուք հիշվել եք ստատության պատմության մեջ, ձեր ունեցած կարևորները։ Եվ իբրև դասախոս, եվ իբրև կրթական գործի կազմակերպիչ, որովհետև որտեղ մեծ է ձեր ներդրումը, ժողովրդական հոգևոր ճանապարհի համասարանի աստիճանի բարձրացման գործում, և նաև ասպիրանտուրը կրթական միավորի ձերբերման գործում։ Վեհապար հայրապետի խոսքով ուրել, որ Քալաշյանը մեկնի, միշտ կմնա հայ եկեղեցու հետ և կգտնի ճանապարհներ մեր եկեղեցուն ծառայելու համար։ 20 տարում դասախոսը պատրաստել է մոտ 300 եկեղեցական, որոնք այսօր թեմերի համայնքներում հովական գործունեություն են իրականացնում։ Եվ այդ կարևոր առաքելության մեջ Քալաշյանն ունի իր մասնաբաժինը։ Վաստակաշատ դասախոսը շնորհակալություն հայտնեց Վեհապար հայրապետին վստահության համար, գործընկերներին և ուսանողներին երկար տարիների արդյունավետ աշխատանքի համար։ Ինչ աշխատանք, ինչ աշխատանք եմ ասել, ես մոնավեր մի եկեղեցում, մեր այ եկեղեցում նվիրյալ շակային հավատացյան է։ Եվ իպրև այդպես, իպրև խողորության նշան։ Հանդրում է թունտական դրել ու ձերության ոչը։ Շնորհակալություն, ամեն ինչ։ Որպես դասախոս, որպես անձ, չափազանց ուրشادիր էր, թե իր դասավանդած առարկայի, թե յուրաքանչյուր ուսանողի սանի նկատմամբ առանձնահատուկ, յուրաքանչյուրիս հետ առանձին աշխատելու մոտեցում ուներ և չափազանց գիտակ էր իր դասավանդած առարկային, սկզբն աղբյուրներին, կարողանում էր իր խորհուրդները տալ, ուղղորդել ճիշտ ձևով ուսանողին դեպի գիտությունը, դեպի սերը եկեղեցու պատմությունը, դեպի սերը թե քրիստոնեական ընդհանուր եկեղեցու թե եւ մասնավոր հայ եկեղեցու աստվածաբանությունը։ Մենք գործ ունենք եւ ժամանակի ոլորտի լավագույն մասնագետներից մեկի, գիտնականի, մտածողի, հետազոտողի, ուսումնասիրողի հետ, եւ նաեւ հատկապես կուզեի շեշտել պարոն Քալաշյանի վարչական աշխատանքային փորձը, եւ վստահաբար կարող եմ ասել, որ նա այսօր բացառիկ մասնագետներից մեկն է այս ոլորտի, որ ցանկացած բուհ կուզենար անպայման իր ամենաբարձր պաշտոնյաների թվում Քալաշյանին ունենալ։ Պարոն Քալաշյանի նման մարդիկ իսկապես, որ մեր ժամանակներում և իրենց աշխատանքային կերպով, մարդկային բարոյական կերպով ոչ միայն օրինակել են, այլև ստեղծում են այն միջավայրը, այն աշխարհը, որտեղ ուսանողությունը և մենք ինչու չէ, նաև գործընկերները, ունենք շատ սովորելու բաներ, ընդօրինակելու։ Մեծարման երեկոն ուղեկցվեց Ճեմարանի Էջմիածին երգչախմբի և Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի Օտրի տրիո անսամբլի կատարումներով։ Խմբերը հնչեցրին Կոմիտաս վարդապետի և կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի ստեղծագործություններից։ Աննա Կարապետյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։Բովաձորցի Հարությունյաների ընտանիքն առաջին հյուրերին է ընդունում սեփական հարկի տակ։ Տանտիրուհին Իրինա Հարությունյանը ամիսներ առաջ հուսահատության մեջ հերթական դիմում ներգրել Ստեփանավանի քաղաքային իշխանություններին։ Ժամեր անց նրան զանգահարում է Ստեփանավան քաղաքի հոգևոր հովիվ Տեր Մամբրեն ու աչկալուսանք տալիս։ Բարերարների շնորհիվ նրանք բնակարան կստանան Բովաձոր համայնքում։ Բնակարանը գնվել է Գուգարաս թեմի ձեռք մեկնիր եղբորը վարեգործական ծրագրով Միացյալ Նահանգներից Հայրենիք Միություն կազմակերպության անմիջական օժանդակությամբ։ Թեմակալ առաջնորդ Սեփու Սրբազանն անձամբ է եկել շնորհավորելու և տան սեփականության վկայականը հանձնելու բազմանդամ ընտանիքին։ Ձեր մեկնիր եղբորդ,
ծրագրի 14-րդ բնակարանն է, որ մենք այսօր գնեցինք եւ հանձնեցինք Հարությունյան ընտանիքին։ Մեր քահանահայրերը, Ստեփանավանի քաղաքապետը եւ գյուղապետը համատեղ ինձ դիմումով ներգայացան, որ հրատապ է եւ առաջնային, քանզի իրենց սոցիալական վիճակը ավելի ծանր է, քան մեկ ուրիշներին։ Ըստ այնմ հանձնաժողովը որոշեց, որ այս ընտանիքին առաջնություն տանք եւ այս ընտանիքը առաջին հերթ ստանա այս գյուղում, այս տունը։ Ընտանիքը շուրջ 22 տարի ապրել է Վարձով բնակարանում։ 5 որդիների մայրը կատակով ասում է, արդեն կորցրել է հաշիվը, թե այս տարիների ընթացքում Ստեփանավանում եւ Հարակից համայնքներում քանի տուն է փոխել։ Դեգերումների մասին հիշողությունները տխրեցնում են նրան, հուսադրում է միայն այն, որ միշտ բարի մարդկանցով է շրջապատված եղել, եւ այսուհետ 5 զավակները բարեգործների շնորհիվ սեփական հարկ ու հասցեք ունենան։ Շատ լավ եմ ընդունել իմանալով, որ հողամաս ունի եւ հայա դրսում տարածքում եւ դաշտում։ Տղա երեխաներ են, կաշխատեն, կմշակենք։ Թող այս տունը մեզ երջանկություն պարգևի։ Իմ զինվորն էլ բարով ծառայի, բարով տուն վերադառնա։ Որդիներից ավակը Սերժիկը նոր է վերադարձել բանակից։ Սարգիսը, որ քառորդյա պատերազմի մասնակից է, շարունակում է ծառայությունը։ Թաթուլը ավարտելով դպրոցն անցել է աշխատանքի, որ մի քիչ թեթևացնի մոր հոգսերը, եւ գոնե կրսեր եղբայրները Մհերը եւ Տարոնը ճաշակեն անհոգ մանկության քաղցրությունը։ Լիաննա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։ Գևորգյան հոգևոր ճեմարանում կայացած գիտաժողովը նվիրված էր արդի համատեքստում աստվածաբանական կրթության դերին եւ նպատակ ուներ բացահայտել աստվածաբանության գիտական եւ դավանաբանական շերտերը։ Հետաքրքրական է, որ առաջին զեկույցները արդեն իսկ կարծես ներկայացնում են մի փաստարկ, որ աստվածաբանությունը իր անաղարտությամբ Աստուծո հետ երկխոսությունն է, որը իր բովանդակային առումով երկխոսություն է, սակայն երբ ձևաչափային տեսք է ստանում, պետք է անպայմանորեն հաշվի առնի ներկա իրականության մեջ զարգացած բոլոր գիտությունները, որպեսզի Աստուծո խոսքը ավելի ճշգրիտ կերպով հնարավոր լինի հասցնել մարդկանց։ Ճեմարանի տես չի գնահատմամբ աստվածաբանություն առարկայի հանդեպ հետաքրքրության պակաս կա, ինչը ոլորտի կարևորագույն խնդիրներից է։ 21-րդ դարում մարդը ավելի նյութական կյանքին է ձգտում եւ նյութական գործունեություն է ցանկանում իրականացնել։ Մարդիկ ավելի այսօր ցանկանում են, ախորժում են ուսանել տնտեսագիտություն, իրավաբանություն, որոնք որ կկարողանան այս կամ այն կերպ պրագմատիկ կերպով կյանքի մեջ գործի վերածել։ Այդուհանդերձ աստվածաբանության միջոցով շատ ավելի վեհ բարձունքների կարելի է հասնել եւ նրանք, ովքեր որ երբեւե աստվածաբանությամբ զբաղվել են, տեսնում են, որ այն կիրառելի է կյանքի գրեթե յուրաքանչյուր ոլորտի մեջ եւ այն մեծապես օգուտ է տալիս թե իրավաբանին, թե տնտեսագետին։ Խորհրդատվությունը աստվածաբանության եւ հոգեբանության հատման կետերից մեկն է։ Մեզ ծանոթ են ինչպես հոգեվոր, այնպես էլ հոգեբանական խորհրդատվություն հասկացությունները։ Հոգևորականի ծառայության մեջ հոգեբանական գիտելիքի կարևորության մասին խոսեց ճեմարանի դասախոս հոգեբանական գիտությունների տեխնացու Ինգա Հարությունյանը։ Հովական աշխատանքը, հովական գործունեությունը պահանջում է զանազան հմտություններ։ Մարդկանց հետ շփվելու, մարդկանց հետ խոսելու, նրանց հետ հասկանալու, նրանց խնդիրների մեջ թափանցելու, զրույց վարելու, ինքնուրույն այդ հոգևոր պրակտիկան իրականացնելու, որ թույլ կտա նրանց արդյունավետ խուզական չսպառվելով տարիներ շարունակ մարդկանց օգնել։ Այս առումով հոգեբանությունն ունի բավականին մեծ զինանոց եւ այն օգտերքին կարևորում ենք, որ հոգեբանությունը պետք է այն բոլոր պրակտիկ հմտությունները ծառայություն դնի հովական աշխատանքի։ Աստվածաբանության մեջ թերևս այսօր կարևորագույն ասպեկտը հովությունն է եւ մարդկանց դեպի Աստված ուղղորդելու կարևորագույն ճանապարհների առաջնորդությունը։ Ուստի մենք էլ աստվածաբանության մեջ պետք է տեսնենք այն կարևորը, որը ոչ թե պետք է խեղդի Աստծուն դավանաբանական հոլովույթների մեջ, այլ Աստծո գաղափարը ավելի պարզ, ավելի հստակ դարձնի հավատավոր որևէ մարդու համար։ Գիտաժողովները Գևորգյան հոգևոր ճեմարանում պարբերական բնույթ են կրում։ Առաջիկա տարում տեսչությունը ծրագրում է ուսանողական գիտական նստաշրջան կազմակերպել Երևանի պետական համալսարանի աստվածաբանության ֆակուլտետի հետ համագործակցությամբ։ Աննա Կարապետյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։
Թանգարանային գիշեր ամենամյա միջոցառումներին մասնակցեց նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Ռուբեն Սևակ թանգարանը։ Միջոցառումը մեկնարկեց իջեցումն Խաչից կտավի բացառիկ ցուցադրությամբ։ Ըստ նախնական ենթադրությունների, կտավը նյութական և գեղարվեստական մեծ արժեք է ներկայացնում, քանի որ հավանաբար պատկանում է իտալացի վարպետ Կարավաջոյի վրձնին, ասում է Մայրաթորի թանգարանների և արխիվի տնօրեն Տերասողիկ Քահանա Կարապետյանը։ Տարբեր ենթադրություններ կան, թե ինչպես է կտավը հասել Հայաստան։ Ամենայն հավանականությամբ ջուղահեցի հարուստ վաճառականները այն ձեռք են բերել Եվրոպայից, ասում է Տերհայրը։ Կտավի գեղարվեստական առանձնահատկությունների մասին խոսեց Ռուբեն Սևակ թանգարանի տնօրեն Տեր Սևակ Քահանա Սարիբեկյանը։ Պիգմենտներով է նկարված, նկարված է այն ոճով, որը սկսեց Կարավաջյոն և իրենով անցավ Կարավաջյան դպրոց, որը Կիարոսկուրոների դպրոցն է, այսպես լույսի և կենտրոնացված լույսի, թատրալ լույսի և ոչ թե խավարի, այլ շագանակագույնի, թունդ շագանակագույնի խաղն է և այս գույների խաղը բերում է կենտրոնացված պատկերի տեսարան, որը մեզ շեշտում է, թե մենք ինչ նայենք և շրջապատը մոռանալով մենք կենտրոնանում ենք պատկերին։ Վազգեն առաջին վեհապարի գահակալության տարիներին կտավը Արարատյան հայրապետական թեմից անցել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնին։ Թանգարանային գիշերվա շրջանակում ժամանակավոր ցուցադրության է ներկայացված Ռուբեն Սևակ թանգարանում։ Ամբողջ կտավի մթության մեջ կենտրոնացված լույսից բացի շատ փոքր հատվածում երևում է Խաչը Քրիստոսի և Խաչյալ մյուսը, որը լուսավորվում է միակ լույսով, այսինքն ողջ խավարի տխրության մեջ կա մեկ լույս, որը խորհրդանշում է հարության լույսը, այսինքն Խաչը չմնաց խավարի մեջ, այլ Քրիստոսի հարությամբ այդ ցավը մեղմվեց։ Դա է պատճառը, որ չենք ասում Խաչյալ Քրիստոս, այլ ասում ենք Հարութիալ Քրիստոս, այսինքն ոչ թե կարևորվում է մահը, այլ խաչից իջեցումը և համբարձումը։ Կտավի որոշ հատվածներ բացակայում են, այն մասնակիորեն այրված է եղել, թեև դրանից չափսերը գրեթե չեն փոխվել։ Առաջիկայում եվրոպացի մասնագետները կսկսեն կտավի ուսումնասիրության աշխատանքները, ասում են հոգևոր հայրերը։ Հետաքրքիր է Կարավաջյան և իր դպրոցը, որովհետև մանիերիզմի, ռեալիզմի և բարոկո ոճի, հա, այս միախառնումն է։ Մանիերիզմը ցավի տարապանքի զգացումներն է շեշտում և տեսնում ենք, որ սկսվում է Մայրամ Աստվածածնի ձեռքը ամուր բռնած Քրիստոսին, կարծես թե կարեկից է, և մյուս ձեռքը, Քրիստոսի ձեռքը պարզում է դեպի մեզ և թողում է, որ մենք բռնենք իր ձեռքը։ Թանգարանային գիշեր ծրագրի շրջանակում ցուցադրվեց նաև հայոց վեհապարների այցելությունները Վատիկան վավերագրական ֆիլմը։ Ֆիլմը պատմում է 1970 թվականից հայ և կաթոլիկ եկեղեցիների փոխայցելությունների մասին։ Բացի այդ, Էջմիածնի Մայրտաճարի ավանդատուն թանգարանում լայն հանրությանը ներկայացված էր Վատիկանի ընծաները Սուրբ Էջմիածնի խորագրով ժամանակավոր ցուցադրություն։ Հավաքածուն ներառում է երջանկահիշատակ Պողոս 6-րդ, Հովանես Պողոս 2-րդ, Բենեդիկտոս 16-րդ և Ֆրանցիսկոս Քահանայապետերի հայոց հայրապետներին և Էջմիածնին նվիրաբերած ընծաները։ Հատկանշական է, որ այդ նվերների մեջ տեղ են գրավել հայոց եկեղեցու հիմնադիր առաքյալների և մեր երկրորդ լուսավորից Սուրբ Գրիգորի մասունքները, որոնք հանդիսավորապես, եթե Սուրբ Թադեոս և Սուրբ Բարդուղումյոս առաքյալների մասունքները պապի նվիրակի կողմից Սուրբ Էջմիածնում հանձնվեցին երջանկահիշատակ Վազգեն առաջին հայոց հայրապետին, հապա Սուրբ Գրիգոր լուսավորիչ հայրապետի մասունքը հանդիսավորապես Ռոմի սրբազան քահանայապետը հանձնեց ներկայիս շնորհազարդ վեհապար հայրապետին Վատիկանի Սուրբ Պետրոսի տաճարում։ Thank you.